Մեզ հարգելի վարչապետ, կառավարության հարգելի ներկայացուցիչներ, հարգարժան պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, մենք այսօր քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված թերևս կարևորագույն փաստաթուղթը, կառավարության գործունեության առաջիկա 5 տարիների ամփոփ նկարագիրը և առաջիկա 5 տարիների գործողությունների ուղենիշը։ Այս տեսանկյունից թերևս չի կարող գերագնահատվել այս փաստաթղթի կարևորությունը և հետևաբար փաստաթղթին լրջորեն մոտենալու անհրաժեշտությունը։ Իմ ելույթը ամբողջապես վերաբերվելու է արտաքին քաղաքականության խնդիրներին։ Հարգարժան կառավարություն, մեծ արգելի վարչապետ, ծանոթանալով կառավարության ծրագրի նախագծի արտաքին քաղաքականությանը վերաբերող հատվածին, գոհունակությամբ փաստեցի, որ այն ամբողջովին շարունակական է, պահպանել է ինստիտուցիոնալ հիշողությունը և ինստիտուցիոնալ շարունակականությունը, իհարկե նոր շնչով, նոր ոգով, նոր բովանդակությամբ և նոր դրսևորումներով։ Շատ կարևոր է, որ մեր արտաքին քաղաքական առաջնահերթություններն են շարունակում մնալ Արցախյան հիմնահարցի լուծումը, հիմնահարց, որը պետք է անպայման լուծվի ըստ մեր ծրագրի ժողովրդների իրավահավասարության և ազգերի ինքնորոշման իրավունքի միջազգային իրավական առաջնային նորմերի շրջանակներում և իհարկե Հայաստանի Հանրապետության քաղաքականությունը հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման հարցում ակտիվությունը այդ ոլորտում, ինչպես նաև ընդհանրապես ցեղասպանությունների ճանաչման, դատապարտման և կանխարգելման ոլորտում Հայաստանի Հանրապետության որպես համաշխարհային մակարդակի առաջամարտիկ լինելու հանգամանքը։ Սիրելի հայրենակիցներ, այս տեսանկյունից նաև կարևորում եմ ծրագրում ներառված խիստ կարևոր այն դրույթները, որոնք վերաբերվում են Ռուսաստանի հետ մեր փոխհարաբերություններին ՀԱՊԿ-ի, ԱՊՀ-ի, ԵԱՏՄ-ի շրջանակներում, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների այլ տարբեր հարթակներում և երկկողմ հարաբերություններում։ Շատ եմ կարևորում Միացյալ Նահանգների, Եվրոմիության կառույցների, աշխարհակաղակական այլ կենտրոնների, ինչպես նաև տարածաշրջանային արտաքին քաղաքականության այն դրույթները, որոնք ներառված են այս ծրագրում։ Խոսելով տարածաշրջանային քաղաքականության մասին, միանգամից անցում կատարեմ դեպի այդ քաղաքականությունը և խարսխվեմ հետևյալ նախադասության վրա, որ ուզում եմ բառացի մեջ բերել։ Կառավարությունն ակտիվորեն աշխատելու է Իրանի և Վրաստանի հետ առանձնահատուկ բարիդրացիական հարաբերություններ զարգացնելու ուղղությամբ, որոնք հնարավորինս զերծ կլինեն այլ աշխարհակաղակական ազդեցություններից։ Սիրելի բարեկամներ, ինչպես գիտենք, մենք ունենք ընդամենը 4 սահմանակից հարևաններ, որոնցից առնվազը 2-ը, առնվազը թշնամաբար են վերաբերվում մեզ, ապահովելով ճակերտավոր տասնամյակներով շարունակվող բլոկադա շրջափակում։ Եվ հետևաբար աշխարհի հետ մեր հարաբերությունները, կապը կարողանում ենք ապահովել միայն Վրաստանի և Իրանի վրայով։ Հետևաբար մենք պետք է շատ բարձր գնահատենք այդ հարաբերությունները, փայփայենք դրանք և անպայման զարգացնենք։ Իհարկե, այս քաղաքականությունը քաղաքական կամակորություն չէ, այս քաղաքականությունը միայն և միայն բխում է մեր պետության կենսական շահերից և հարգարժան պարոն վարչապետ, առաջկայում ձեր այցելությունը Իրան, վստահ եմ, որ հայ-իրանական հարաբերությունները բարձրացնելու է մեկ նոր աստիճանի և այն շարունակական բարիդրացիական հարաբերությունները, որ մենք ունենք այսօր, պետք է էլ ավելի զարգացնենք և մեր մյուս բարեկամ երկրները, աշխարհակաղակական կենտրոնները շատ լավ կարծում եմ գիտակցում են, որ Իրանի և Վրաստանի հետ մեր փոխհարաբերությունները միայն մեր շահերից են բխում և երբևէ ուղղված չեն երրորդ երկրի դեմ։ Ասում ենք տնտեսական հեղափոխություն։ Բնականաբար տնտեսական հեղափոխությունը առանց արտահանման, առանց ներկրման, առանց
տնտեսական միջազգային կապերի հնարավոր չէ, եւ այդ հնարավորությունները մեզ ընձեռում են Իրանը եւ Վրաստանը իրենց տարածքները, իրենց նավահանգիստները դրամադրելով մեր տնտեսական կապերի համար, եւ առաջին հերթին իհարկե Վրաստանը, քանի որ զուտ կոմունիկացիոն տեսանկյունից ավելի հարմարավետ եւ նպատակահարմար են վրացական նավահանգիստները։ Իհարկե Վրաստանի հետ մեր հարաբերությունները օրեսօր կատարելագործվում են, եւ պետք է մատնանշեմ կառավարության ղեկավարի վերջին շրջանի ակտիվ համագործակցությունը եւ փոխայցելությունները Վրաստանի հետ, եւ այդ ամենը բնականաբար բարձրացնում է հարաբերությունների մակարդակ եւ նպաստում առաջիկայում ավելի խորացնելու դրանք, բայց նշել եմ եւ միշտ կնշեմ, սիրելի բարեկամներ, որ մենք պետք է այդ հարաբերությունները, ինչպես պարոն վարչապետն ասում, կառուցենք միայն փոխադարձ վստահության եւ հարգանքի վրա, եւ անընդհատ աշխատենք վերացնելու այդ հարաբերությունները ստվերող կողմերը։ Իսկ հարաբերությունները ստվերող կարևոր կողմերից մեկը միշտ եղել է Վրաստանի հայության եւ Ջավախի հայության հիմնախնդիրները։ Քանի որ խոսք եղավ այս մասին, պարոն վարչապետ, ուզում եմ եւ ողջ Ջավախ հայության անունից շնորհակալություն հայտնել վերջին շրջանում ձեր գլխավոր կառավարության շատ նպաստավոր գործողությունները մեր ժողովրդի նկատմամբ, եւ հատկապես ուզում եմ մատնանշել ավտոմեքենաների տուգանքների չեղարկման համաներման համատեքստում ազգությամբ հայ քաղաքացիների, օտար երկրի հայ քաղաքացիների տուգանքների համաներումը եւս, որի արդյունքի բաժինը խոշորագույն հատվածը Ջավախի հայերներին, խոսքը վերաբերվում էր տասնյակ հազարավոր տուգանքների եւ միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր դրամ գումարների մասին։ Իհարկե միայն սա չէ, մենք ունենք բազմաթիվ այլ օրինակներ եւս, ուղղակի ես մատնանշեցի եւս մեկ օրինակ, եւ նաեւ շնորհակալություն եմ ուզում հայտնել կառավարության մաս կազմող մեր առողջապահության նախարարության եւ կրթության ու գիտության նախարարությանը, անընդհատ իրենց ուշադրության կենտրոնում ժավախահայությանը աջակցող որևէ խնդիր պահելը։ Եվ այո, կողմնակից եմ բաց աչքերով նայելու եւ միմյանց չխափելու եւ ազնիվ լինելու պարոն վարչապետի կարգախոսին, եւ ուզում եմ նշել, որ եթե մենք որևէ հարց ենք լուծում ժավախահայության եւ ընդհանրապես վրացահայության համար, ապա դա անհրաժեշտություն է, բացառապես անհրաժեշտություն, եւ ոչ արտոնություն, ոչ բացառություն, եւ ոչ էլ առանձնաշնորհում, որովհետեւ այդ մարդիկ ապրելով Վրաստանում միանգամից ծառայում են երկու հայրենիքի, լինելով Վրաստանի արժանապատիվ քաղաքացիներ, իրենց գործունեությամբ հզորացնում են Վրաստանը, իսկ Հայաստանի տարածաշրջանային անվտանգային համակարգի կարևորագույն տարրը հզոր Վրաստանը մեզ համար, քանզի Վրաստանի ուժեղությունն ու հզորությունը էապես նպաստում է Հայաստանի Հանրապետությանը տարածաշրջանային մարտահրավերները համատեղ դիմակայելու տեսանկյունից։ Եվ մենք այս հարցում լուրջ թշնամի ունենք, դա թուրք-ադրբեջանական տանդեմն է, սիրելի բարեկամներ, որը վերջին շրջանում շատ ակտիվացել է, որովհետև հայ-վրացական հարաբերությունները նոր ворակի են բարձրանում եւ նոր բարձունքներ են նվաճում եւ նոր շատ կարեւոր գաղափարներ են այսօր քննարկվում հայ-վրացական հարաբերություններին, որը բնականաբար դուր չի գալիս թուրք-ադրբեջանական դանդեմին, եւ պատահական չէ, որ վերջին շրջանում նրանք սկսեցին շահարկել ախալքալակի շրջանի Բուղաշեն գյուղում տեղակայված Արցախյան ազատամարտի հերոս, նահատակված հերոս Միքայել Ավաքյանի հուշարձանի վերանորոգման խնդիրը։ Սիրելի բարեկամներ, այդ հուշարձանը տեղադրվել է Սույն հերոսի զոհված տարում 1994 թվականին, երբևէ չի դարձել քննարկման թեմա, բայց այսօր մեր օրերում, երբ որ այդ ընդհանմենը վերանորոգվել էր և բարեկարգվել էր հուշարձանը, մի այսպիսի հիստերիկ աղմուկ թուրք-ադրբեջանական դանդեմի կողմից։ Ինչու է այդպես, հարցը շատ պարզ է, հարցի պատասխանը շատ պարզ է։ Այո, օրեցօր
Բարելավվող հայ-վրացական հարաբերությունները նրանց քիմքին հարմար չէ, նրանց դուրը դա չի գալիս եւ նրանք փաստորեն քայլեր են ձեռնարկում, ակտիվ քայլեր սեպ խրելու հայ-վրացական բարեկամության մեջ։ Ամեն ինչ պետք է անենք, որպեսզի կարողանանք այդ քաղաքականությունը չեզոքացնել։ Շնորհակալություն։